Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը խորհրդակցություն անցկացրեց Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանի հանրակրթական դպրոցների տնօրենների մասնակցությամբ։ Խորհրդակցության օրակարգային առաջին հարցը վերաբերում էր սեպտեմբերի 1-ից համընդհանուր նեարական կրթությանն անցնելու կապակցությամբ դպրոցներում առաջացած այնպիսի խնդիրներին, ինչպիսիք օրինակ առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար համապատասխան պայմանների ստեղծումն է և այլն։ Խորհրդակցությանը եղավ անդրադարձ կրճատված հաստիքների կրճատման խնդրին։ Մարզպետը հանձնարարեց ֆինանսական միջոցների տնտեսման նպատակով կրճատել ավելորդ հաստիքները, ոչ ի հաշիվ ուսումնադասիրակչական գործընթացի պատշաճ կազմակերպման։ Անդրադառնալով դպրոցներում սմարտ դասասենյակների ստեղծման կարևորությանը, մարզի ղեկավարը նշեց, որ մարզում նրանց թիվը արդեն հասել է 20-ին։ Վերջինները սերտորեն համագործակցում են Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հետ։ Այդ դասարանների, արդեն իսկ ստեղծված դասարանների գործունեությունը հիմք է տալիս մտածելու, որ մենք ճիշտ ուղու վրա ենք և սմարտ դասարանների ստեղծումը մյուս հանրակրթական դպրոցներում շարունակական է լինելու։ Ռազմահերենասիրական դասիրակության մասին երբ խոսվեց, մեկ անգամ ևս ուշադրության տակ առնվեց նաև մեր դպրոցների շրջանավարտները, ռազմական ուսումնարաններ, բարձրագույն ուսումնական հաստատություններ ընդունվելու խնդրին։ Կարծես թե մեր մարզում առաջընթաց կա, նախորդ տարվա համեմատ ավելի շատ շրջանավարտներ են հանրակրթական դպրոցներից ռազմական ուսումնական հաստատություններ ընդունվել այս տարի։ Մենք մտածում ենք, որ շարունակական հետևողական աշխատանքի շնորհիվ մենք կարողանալու ենք այդ թիվը, եթե ոչ կրկնապատկել, գոնե շոշափելի ավելացնել։ Առողջապահական մի շարք խնդիրների քննարկման նպատակով էլ մարզպետը հրավիրել էր առողջապահության ոլորտի ներկայացուցիչներին։ Խորհրդակցության օրակարգային առաջին հարցը վերաբերում էր մարզի առողջապահական ընկերությունների ֆինանսատնտեսական գործունեության վերլուծությանը։ Այս առումը բաց թողումներ ունեցող բժշկական հաստատություններին հանձնարարվեց կարճամկետում վերացնել առկաթերությունները, ուշադրություն դարձնելով պետության կողմից տրվող շահութաբաժնին։ Առողջապահական ընկերությունների ղեկավարներին էլ հանձնարարվեց իրականացնել ֆինանսական գործունեության ցուցանիշների վերլուծություն կոնկրետ առաջարկներ, ոչ միայն ֆինանսական ցուցանիշների, նաև հիմնական կատարողական արդյունքների տեսանկյունից։ Հանձնարարականները, որպեսզի վճարովի ծառայությունների հետ կապված համատականը տարվա վերջում մենք կարողանանք ապահովենք կառավարության կողմից ներկայացված աճի տեմպը, սկրինինգային ծրագրերի հետ կապված, քանի որ տարին այս տարվա վերջում ավարտվում է 3 տարվա սկրինինգային ծրագրերը, այսինքն ավարտվում է ընդհանրապես ծրագրերը, որպեսզի ցուցանիշները ավելի բարելավեն և մինիմում 90% կատարողական մենք ունենանք, և երրորդը դա ընդհանուր առմամբ պատվաստումների հետ էր կապված, ինչպես զորակոչի հետ կապված պատվաստումները, այնպես էլ երեխաների պատվաստումների հետ կապված ընդհանուր քննարկվող ցուցանիշներ ու խնդիրներ էին։ Քննարկվեցին նաև առողջապահական ընկերությունների աշխատակիցների աշխատանքային կարգապահության, ինչպես նաև շենքերի սանիտար-հիգենիկ վիճակին առնչվող մի շարք այլ հարցեր։ Մարզի ղեկավարը հանձնարարեց կարգապահությունը և սանիտարական վիճակը բերել բավարար մակարդակի։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։